Մեկը երկու հարցատեկին նախար։ Առաջինը վիճակագրության հետ կապված լուրջ հիմքեր ունեմ կասկածելով, որ վիճակագրությունը, որը հրապարակվում է, ամբողջական չէ, աղճատված է, վստահ եմ, որ դուք էլ այդ հիմքերը ունեք։ Պարզբան, եթե ընտանիքում 4 չափահաս կա, բոլորը նույն սիմպտոմներն ունեն, մեկը գնացել տեստ է հանձնել, դրական է եղել պատասխանը, 3-ը գնան տեստ հանձնեն, որ ինչ։ Հիմա ճիշտ է 8000 դրամ ա եղել, բայց անցյալ տարի 20000 դրամ էր։ Դրացուցիչ 60000 դրամը, կարծում եմ, որևէ ընտանիք այդ ճոխությունը չուներ։ Լավ, կամ ընտանիքների մեծամասնությունը այդ ճոխությունը չուներ։ Եվ դրա հետ կապված հարցս, ժամանակ հիմա չգիտեմ իրավիճակը ոնց է, խնդրեի ներկայացնեիք, դիահերձարանները չունեին այդ կարողությունները, որպեսզի դիակը հերձեին եւ դիագնոզը դնեին։ Այսինքն մարդը գլխացավից կամ ջերմությունից մահացել է, տեստ չունի, չեն հերձում, այսինքն ինչից ենթադրեցինք, որ դա թոքաբորբա է, ոչ թե COVID։ Այսինքն խնդրեմ այդ իրավիճակը ներկայացրեք։ Եվ երկրորդ հարցը պետություն քաղաքացի պատասխանատվությունների, պետություն գործատու քաղաքացի պատասխանատվության բաշխման մասին է հարցս։ Դպրոցը անցանք օրու մեջ ենթադրենք, լավ, ենթադրենք գալիս է ինչ-որ մի պահ։ Այդ երեխան, եթե 10-րդ դասարանցի է, լավ Աստված իր այդ մի բան տանը կարող է անի։ Եթե ինքը առաջի դասարանցի, երկրորդ, երրորդ դասարանցի է, տանը մենակ չի կարող մնա։ Ծնողը պետք է մնա հետը։ Կամ տատիկը, եթե ավելի երիտասարդ է, կամ մանկապարտեզը փակվել է, դեպք ունեն, երեխան մնում է տանը, ծնողը պետք է հետը մնա։ Այսինքն այդ բեռը մնում է քաղաքացու վրա, որովհետև ինքս չի կարող զանգի հիմնար գործատուին, ասի, գիտեք, 2 շաբաթ գործի չեմ գալի, որովհետև երեխուս սպայելու հարց ունեմ։ Չես գալիս քո հաշվին լավության դեպքում, 4 քո հաշվին արձակուրդ վերցրա, այսինքն ամբողջ բեռը գալիս է քաղաքացու վրա։ Պետությունը ինչ է նախատեսում անի, որ այդ բեռը մի քիչ կարողանա մեղմի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Տեսեք, վիճակագրությունը իհարկե ամբողջական վիճակագրությունը դրական դեպքերի միանշանակ չի կարող սահմանափակվել եւ մենք հաստատենք, որ այս ընթացքում ինչքան դրական դեպք ունեցել ենք, փաստել ենք, դրական դեպքերը դրանք են։ Իհարկե ոչ, սա բայց դա չի կարելի ասել, որ մեր վիճակագրությունը աղճատված է։ Բացարձակ աղճատված չի, այլ ինչպես այլ երկրներում, այնպես էլ Հայաստանում որոշակի մեթոդաբանություններով հաշվարկվում է, որ եթե գրանցվել է դիցուք 200,000 դեպք, դրական դեպք, ապա դա փաստացի իրականում քանի դրական դեպքի մասին է խոսում։ Եվ որոշ տեղեր բազմապատկում են 3-4 անգամ։ Ինչու՞, որովհետև ինչպես դուք ասեցիք, շատերը սիմպտոմ չեն ունենում, չեն ընդհանրապես տեստավորվում, շատերը ունենում են սիմպտոմներ, բայց քանի որ հենց ընտանիքի անդամը արդեն իսկ փաստել է, որ դրական է եւ բուժման սխեման այդ սիմպտոմների դեպքում որևէ այսպես փոփոխություն չի ենթարկվելու դրական է թե բացասական, այո, եղել են դեպքեր, որոնք որ չեն արձանագրվել, որ դրանք դրական են։ Եվ վերադառնալով ընտանիքի, եթե մեկ անդամը դրական դեպք է գրանցվել, արդյոք իր մյուս անդամները պիտի վճարեին, եթե ունեն սիմպտոմներ թեստավորվելու համար, ամենևին ոչ։ Առաջին իսկ օրվանից պետությունը հոգացել է, որ այն քաղաքացիները, ովքեր որ ունեն գանգատներ, ովքեր ունեն որևէ սիմպտոմ, ապա նրանք թեստավորվում են պետության հաշվին եւ թեստավորումը վճարովի է միայն օրինակ ճամփորդելու համար կամ հիմա օրինակ գործատուներին տեղեկանք ներկայացնելու համար։ Այլ պարագայում, եթե անձը ունի որոշակի սիմպտոմներ, ապա նա պետության կողմից երաշխավորված այս ծառայությունը նրա համար հասանելի է։ Ուստի փաստում եմ, այո, որ մեր մոտ դրական դեպքերը գրանցված չեն ցույց դնում փաստացի իրական դեպքերի թիվը, դրանք նորից կան մեթոդաբանություններ, որոնց հաշվարկման պարագայում մենք գնահատում ենք, որ անգամ կարող է 2-3 անգամ ավել լինի։ Վերադառնալով հերձումներին եւ այսպես մահվան դեպքերին, այո, երբ որ COVID-ը նոր այսպես ծավալվել էր, մենք որոշակի փոփոխություն իրականացրեցինք եւ սահմանափակեցինք
COVID դրական փաստված դեպքերի հերձման հնարավորությունները։ Ինչու, որովհետև նախնական շրջանում շատ բան անհայտ էր այս վիրուսի հետ կապված։ Մենք ունեինք բավական դեֆիցիտ ուրեմն անհատական պաշտպանիչ միջոցների եւ դրանք պետք է ուղղեինք մեր բժիշկների ապահովմանը, ինչը արվեց եւ շատ ուրախ եմ արձանագրելու, որ մենք որևէ պարագայում մեր բժշկական անձնակազմի անհատական միջոցների որևէ դեֆիցիտ չենք ունեցել, ինչը գրանցվեց մեզնից շատ ավելի զարգացած երկրներում։ Եվ ի վերջո, այո, մեր դիահերձարանները որոշակի առումով տեխնիկական եւ սարքավորումների, օդափոխության սարքավորումների վերազինման կարիք կար։ Եվ ինչպես խոստացել էինք ազգային ժողովից, երբ որ օրենքը փոփոխում էինք, մենք այդ աշխատանքները իրականացրեցինք եւ 20 թվականին վերադարձանք այդ սահմանափակումը հանեցինք։ Ուստի դիահերձումները այս պահին հավասար կերպով իրականացվում են նաև COVID դրական դեպքերի պարագայում, որովհետև բոլոր այդ վերազինման աշխատանքները իրականացվել են եւ մենք այս պահին այդ ժամանակերով որ փոփոխությունը արեցինք, որևէ արդեն արգումենտ չունեինք ուրեմն դրանք սահմանափակելու։ Դպրոցների հետ կապված ձեր դիտարկմանը միանգամայն համաձայն եմ եւ իմ նախորդ հարցին հնչած պատասխանի արգումենտներից մեկը հենց դա է։ Ինչու մենք չենք կարող երկարաժամկետ արձակուրդների կամ on-line ռեժիմի անցնելու դպրոցների պարագայում, որովհետեւ դա ընդհանուր առմամբ ազդում է մարդկանց սոցիալական կյանքի վրա։ Այո, ծնողները չեն կարող երկար ժամանակ կտրվել աշխատանքից, երեխաների պահելու եւ այլն հարցեր կան, որոնք լրացուցիչ տնտեսական բեռ են առաջացնում։ Ուստի մեր վարած քաղաքականությունը հենց մաքսիմալ կերպով հավասարակշռված մոտեցման վրա է հիմնված։ Այո, առողջապահական եւ այլ կրթական, սոցիալական, տնտեսական բեռերը եւս դիտարկվում են եւ ի վերջո կայացվում է նման հավասարակշռված մոտեցում։ Շնորհակալ եմ։ Արձագանք ունեք, պարոն Համեց։ Ну, եթե վիճակագրությունը չի տալիս դեպքերի իրական քանակը, ըստ սահմանման վիճակագրությունը աղճատված է։ Լավ, եթե ուզում եք վիճակագրության մասին խոսենք, կարող ենք խոսենք, իհարկե, բայց խորհուրդ չեմ տալիս։ Ես օրինակ, որովհետև եթե դուք ասում եք մեր մահացությունները կամ մեր վարակվածները եղել են 45 հոգի օրեկան, 50 հոգի եւ 70 հոգի, ես ենթադրում եմ, որ այդ 40 հոգի, 50 հոգի, 70 հոգի այդ ամբողջ գումարն է գալիս այն 300,000 թվին, որը դուք գրել եք։ Դուք երբեք չեք ասում, որ եղել է 300,000 գրանցված դեպք, պլյուս հավանաբար ինչ որ մի հատ ընտրանքել ունենք, գործակիցը պետք է լինի ընդհանրենք 0.45, այսինքն 300,000 պլյուս 135, իտավը 435,000։ Կամ եթե դրա մասին ասում եք, նենց եք ասում, որ հավանաբար շատ քիչ մարդ է դրա մասին տեղեկացել։ Եթե ունեք այդ գործակիցը, խնդրում եմ նշեք, այսինքն այսօրվա թիվը չունեմ, 3 մոտ 50 հոգի նոր դեպք է գրանցել, չէ՞։ Եվ կարծում եմ, որ 40 հոգի, լավ, Ինչ դեպքի մասն եք ասում։ COVID դրական, կիրակի օրը քանի դեպք է գրանցվել։ 810։ 110։ 810։ 810, այսինքն ենթադրում եմ, որ ասեմ անունները տվեք, հիմա չեք տա, բայց կես ժամվա ընթացքում այդ անունները կշարեք։ Ճիշտ է, կասեք, Պողոսյան, Պետրոսյան, Մարտիրոսյան, լավ, գաղտնի ռեժիմով կտակ։ Որ ես ասեմ 810-ը 1, 2, 3, 4 այս մարդիկ են։ Իհարկե ոչ, որովհետև սա հանդիսանում է բժշկական գաղտնիք եւ որևէ պարագայում չենք տա։ Հիվանդ X, հիվանդ Y, այսինքն կարող եք ձեր համար իդենտիֆիկացնեք։ Հիմա եթե դուք ասում եք կան նաեւ դեպքեր, որոնք գրանցված չեն, ես ուզում եմ հասկանամ, եթե այդ դեպքերը քանի տոկոս են կազմում վիճակագրորեն, եւ այդ 800 կամ 810-ին բազմապատկեմ, հասկանամ իրական վարակը ինչքան է եղել։ Եթե դուք դա չեք կարող ասեք, նշանակում է վիճակագրությունը ըստ սահմանման աղճատված է։ Եվ երկրորդը, կանք վիճելու ֆորմատով անենք, չգիտեմ, բայց ես չեմ հասկանում ինչի շուրջ ենք։ Ես ուզում եմ հասկանամ ինչքան է հիվանդությունների թիվը, 810 թիվը ասել եք, ասում վիճակագրությունը աղճատված, ասում եք չէ աղճատված չի, որովհետև մենք հասկանում ենք կան նաև դեպքեր, որոնք չեն գրանցվում։ Ես էլ ասեմ, այդ չգրանցված դեպքերով հանդերձ վիճակագրորեն քանի դեպք ենք ունեցել 3։ Եթե թիվը չեք ասում, ուրեմն վիճակագրությունը աղճատված է։ Եթե ասում եք, ուրեմն համաձայն եմ վիճակագրությունը աղճատված չի, ներողություն եմ խնդրում։ Մյուս հարցը կապված, որ ասում եք, եթե կարելի է ես նրան պատասխանեմ, հա, որպեսզի հետո ուրեմն չխառնվի մյուս հարցի հետ։ Տեսեք,
կրկնում եմ եւ փաստում եմ։ Վիճակագրությունը աղճատված չի, բայց նորից եմ կրկնում, այն ինչու աղճատված չի, որովհետեւ այն հիմնված է փաստացի դրական դեպքերի վրա։ Բայց ինչպես սպառիչ կերպով պատասխանեցի ձեզ, գոյություն ունի մեթոդաբանություն եւ այդ մեթոդաբանությունը ուրեմն մենք կիրառում ենք եւ մի քանի անգամ նշվել է, որ այո, կան դեպքեր, որոնք որ չեն դրական որպես դեպք արձանագրվել եւ այդ մեթոդաբանության շրջանակներում 2-3 անգամ ավել են դրական դեպքերի թիվը, որոնք չեն արձանագրվել եւ չեն կարող մտնել վիճակագրության մեջ, որովհետեւ չես կարող մի բան մտցնել վիճակագրության մեջ, որը փաստված չի։ Եվ այստեղ կարծում եմ աղճատման մասին խոսք չի կարող գնալ, որովհետեւ բոլոր այն դեպքերը, որոնք որ արձանագրվել են, դրանք ամփոփված են մեր վիճակագրության մեջ, ես որևէ վիճելու այստեղ տեղիք չեմ տեսնում։ Պարոն Խաչատրյան, Չաստեմ, լավ ծանր դեպք կա, աղճատված չի նշանակում, որ դուք դիտմամբ ինչ-որ մեկին ավելացեք, նշանակում է թիվը, որը կա, ձեր հաշվետվություններում չի երևում։ Հիմա դուք ասում եք 3 անգամ ավելի շատ կա, որը թվերի մեջ չի երևում, այսինքն ես ենթադրում եմ, որ մենք ունեցել ենք 3 ոչ թե 800 դեպք, այլ 3200 դեպք, լավ 800 pluss 2400, ձեր թվերն են մաթեմատիկայի մեջ են վերածում, բայց էլի եմ ասում, աղճատված չի նշանակում, դուք մարդկանց ջնջել եք կեղծ տեղեկություն եք տա, դա նշանակում է թիվը, որը դուք հրապարակել եք 800 չի, այլ հնարավոր է 3200 է, իսկ հնարավոր է 120։ Համաձայն եմ այդ ձևակերպմամբ։ Շնորհակալություն, դա համար եմ ասում, վիճակագրության մեջ չմտնենք, պետք չի։ Հիմա մյուսը, որ ասում եք, եթե մարդը վատ է զգում, պետությունը ձրի իր հնարավորություններ ընձեռնում, դա մասին խնդրեմ մի քիչ բարձր ասեք, որտեվ ես ինքս մի քանի անգամ վճարել եմ, լավ, վաց գալով հանդերձ։ Հիմա ինչ անեմ, ձեր խոսքերը հետ բերեմ, գնամ այդ լաբորատորիաներին դատի տամ, ասեմ փողս հետ վերադարձրեք, կամ ինչպես եղավ, որ անցյալ տարի այսօրը 20000 դրամ էր, այսօր դարել է 8500, մի հատ խորհուրդ տվեք որպես իրավաբան, ոչ որպես բժիշկ, շնորհակալություն։ Ուրեմն ասեմ, որպես իրավաբան դատի տալու որևէ այստեղ խնդիր չկա, որովհետև դուք մոտեցել եք լաբորատորիային, դիմել եք թեստավորման, նրանք էլ նման այդ ծառայությունը ձեզ տրամադրել են։ Ափսոս, որ գուցե լավ տեղեկացված չեք եղել, որ եթե ունեիք սիմպտոմ, կարող էիք դիմել ձեր պոլիկլինիկա եւ այնտեղ թեստավորվել։ Ուստի օգտվելով առիթից նաև ձեր խորհրդից եւս մեկ անգամ, ոչ թե եւս մեկ անգամ, շատ անգամներ կրկնվել է, բայց նորից տեղեկացնեմ, որ այո, սիմպտոմ ունենալու պարագայում կարող եք մոտենալ պոլիկլինիկա եւ անվճար թեստավորվել, ինչպես դա արվել է ուրեմն COVID-ի հենց առաջին դեպքերից սկսած ի վեր։ Պարոն Խաչատրյան, ձեր այդպես վրդովմունքը անհասկանալի է ինձ համար, որովհետև ամբողջ աշխարհում է այդպես։ Կա որոշակի հայտնաբերելիության տոկոս։ Գրանցվում են վիճակագրության մեջ մտնում են փաստացի հայտնաբերված դրական դեպքերը, պլյուս որոշակի ենթադրաբար Ասեցիք 2-3 անգամ։ Այսինքն մենք փաստենք, որ 3 ոչ թե 800 ա եղել, այլ 3200 ա եղել։ 2004, չէ, 3 անգամ ավելը չի մտել։ 800 pluss 3 անգամ ավել։ Խաչատրյան, այո, կարող է լինել 900 կամ 2400։ Շատ լավ, այսինքն դա համար վիճակագրություն կա, որ որոշակի ժամանակում դա ֆիքսում է, այսինքն մենք կարող ունենանք ոչ թե 3800, այլ 2400-ից 3200։ Եթե հետաքրքրում է, մենք կարող ենք մեր արած, այսպես նորից եմ կրկնում, ուսումնասիրության եւ ընթացիկ այդ նյութերը եւս հրապարակել, կարող եք ծանոթանալ։ Շատ լավ։ Տիկին Բադելյան, հարց ունեք։